Ըս հաց մեր հանապազորդ դուր մեզ այսօր։ Տերունական աղոթքի կենտրոնական խնդրանք։ Խնդրանք եւ նյութական հացի եւ հոգեւոր հացի։ Հաց, որը խորհրդանիշն է մեր կյանքի, հոգեւոր թե նյութական։ Հիսուս, որ իր աշակերտներին սովորեցնում է Հայր Աստծուց խնդրել ամենաեյականը, Աստծո արքայությունը եւ արդարությունը, ասելով, որ մյուս բաները կտրվեն ձեզ, որովհետեւ Աստված գիտի ձեզ ինչ է պետք, այնուամենայնիվ տերունական աղոթքի մեջ մեզ սովորեցնում է խնդրելու հացի համար եւ մեր մտահոգությունը փոխանցելու տիրոջը։ Հիսուս, որ իր աշակերտերին սովորեցնում է, պատգամում է չմտահոգվել, թե ինչ պիտի ուտենք կամ ինչ պիտի հագնենք, այնուամենայնիվ տերունական աղոթքի մեջ չորրորդ խնդրանքով կարևորում է հացի անհրաժեշտությունը։ Պարզ է, որ հացը, սնունդը, կերակուրը առանցքային տեղ ունի մարդու կյանքում, առանց որի կյանքի շարունակականություն չկա։ Եվ պատահական չի, որ մեր Տերը հարությունից հետո աշակերտներին խնդրում է իրեն հաց տալ, որպես ապացույց, որ ինքը ողջ է։ Հացը որպես կենդանության գրավական խորհրդանիշ։ Բայց այստեղ փորձենք հասկանալ, ինչու ենք մենք Աստծուց հաց խնդրում, մանավանդ որ գիտենք, հացը մեր աշխատանքի արդյունք է։ Սրանով նախ մենք արձանագրում ենք, որ հացը միայն մեր աշխատանքի արդյունք չէ, եւ մեր կյանքը միայն մեզանով չէ պայմանավորված։ Որովհետեւ պարզ է, որ մի կողմից բնությունն է մեզ բարիք մատակարարում, որը ներկայացնում ենք որպես Աստծո պարգև մեզ։ Մյուս կողմից մարդու ջանքն է, որ հաց է ապահովում, ինքը բնության եւ մարդու համագործակցությունից, կամ Աստծո շնորհին ընդառաջ է գնում մարդու ջանքը, որի արդյունքում ստեղծվում է բարիք, որովհետեւ հացը պատրաստի ձևով բնության մեջ չկա։ Բնությունը տալիս է հացահատիկը, մարդը այդ հացահատիկը իր մշակության արդյունքում վերածում է հացի։ Սա համագործակցություն է։ Եվ մենք Աստծուց խնդրում ենք նախ եւ առաջ իր օրհնությունը ամենօրյա մշտական հեղի մեզ վրա։ Այս խնդրանքը ծուլության քաջալերանք չէ։ Այս խնդրանքը չի ենթադրում, որ մենք պետք է մեր ձեռքերը ծալած նստենք եւ Աստված վերևից մեզ համար հաց ուղարկի։ Այս խնդրանքը Աստծո օգնությունն է, որ մենք նախ կարողանանք իմաստուն կերպով, սիրով, հավատքով, համագործակցությամբ ամբողջ մարդկության տեսլականով եւ հատկապես մեր հասարակությանը մեր աչքի առջեւ ունենալով, որտեղ մեր նեղ միջավայրն է, որտեղ մենք ապրում ենք, որպեսզի նաև այդ հացի հավասարաչափ բաշխվածությունը լինի, ամենօրյա հացի, անհրաժեշտ հացի։ Մենք խնդրում ենք մեր հաց, խնդրանքի մեջ իմ հացը չէ,
Այսինքն մենք ոչ միայն մտածում ենք մեր մասին, մեր ընտանիքի մասին, մեր համայնքի, քրիստոնեական համայնքի անդամների հացի մասին, այլ նաև մյուսների բոլորի, որ հաց ունենան, կյանք ունենան։ Եվ այստեղ նաև տերունական աղոթքը ոչ միայն բովանդակում է խնդրանք Աստծուն ուղված, այլ նաև պատգամ մեզ ուղված, բաժնեկցության պատգամ, ովքեր ունեն հաց ավելիով, այդ հացից բաժնեկից դարձնեն մյուսներին, ովքեր այդ հացի կարիքը ունեն։ Մեր ամեն օրվա լուսաբացը Աստծո պարգև է։ Եվ եթե Աստված մեզ օր է տալիս, նոր օր է պարգևում, հետևապես հոգում է նաև այդ օրը ապրելու մեր կյանքը։ Բայց մենք ունենք գայթակղություն կուտակելու, մտածելով վաղվա օրվա մասին, առանց նկատի ունենալու, որ այդ օրվա լուսաբացը այնուամենայնիվ մեզանից չէ կախված մեր կյանքի համար։ Հիմա մենք ամեն օրվա պարգևի համար մեր գոհությունն ենք հայտում Աստծուն, չէ՞, եթե մենք հաց ունենք, ամենօրյա հացի խնդրանքը մեզ համար դառնում է կյանքի խնդրանք։ Այսինքն, Տեր, մեզ տուր մեր ամենօրյա լուսաբացը, մեր օրը, բայց այս աղոթքը, այս խնդրանքը կեղծ կհնչի, եթե մենք Աստծուց կյանք ենք խնդրում, բայց մեր ունեցած բարիքը, որով կարող ենք կյանք պարգևել քաղցածին, չենք կիսում սա ուրիշի հետ։ Մի տեսակ տերունական աղոթքի 5-րդ խնդրանքի պատկերն է մեր աչքի առջև բացվում։ Պիտի ներենք մեր դեմ մեղ գործածին, որպեսզի Աստված էլ մեզ ների։ Հիմա մենք պիտի մեր բարիքից բաժին հանենք կարիքավորին, քաղցածին, որի կյանքը դեպի մահ է գնում առանց ուտելիքի, որպեսզի Աստված էլ մեզ տա մեր կյանքը։ Տերունական աղոթքի մեջ Հիսուս մեզ ուսուցանում է Աստծուց խնդրելու մեր հանապազորյա հացը, այսինքն մեր անհրաժեշտ հացը, այն ինչ մեզ հարկավոր է այդ օրը ապրելու համար։ Եվ սա մեզ հիշեցնում է անապատի մանանայի պատմությունը, երբ անապատում 40 տարի դեպի ավետյաց երկիր գնացող դեգերող ժողովուրդը կիրակրվում էր Աստծո պարգևով, մանանայով, բայց յուրաքանչյուր ոք ամեն օր կարող էր հավաքել տվյալ օրվա մանանան հացը, կուտակել չկար, ավելորդը փչանում էր։ Անապատում աշխատանքը այդ մանանան հավաքելն էր, և միայն ուրբաթորն էր թույլատրված 2 օրվա բաժին հավաքելու, որովհետև շաբաթօրը հանգստի օրն էր, երբ աշխատանքը արգելված էր, երբ մարդ պիտի այդ օրը սրբագործեր և ամբողջությամբ տրամադրեր իր հոգևոր կյանքին։ Ճիշտ այս օրվա պես, երբ մենք քրիստոնյաներս կոչված ենք 6 օր աշխատելու, հոգալու մեր նյութական բարիքները, և 7-րդ օրը, տերունական օրը, հանգիստ տալու մեզ, և այդ օրը նվիրագործելու, սրբագործելու և մեր հոգևոր
սնունդի բարիքի համար հոգտանելու։ Հացի թեման տիրապետող է մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի կյանքում։ Անապատում փորձության ժամանակ Հիսուսին առաջարկվում է անապատի քարերը հացի վերածելու, որպես ապացույց իր Աստծո որդի լինելու։ Մի տեսակ առաջարկվում է հետևյալ տրամաբանությունը. Եթե դու փրկիչն ես, ուրեմն պիտի հաց տաս։ Այսինքն, փրկությունը մի տեսակ ամփոփվում է նյութական իրականության մեջ, ինչպես մենք այսօր տեսնում ենք, քաղաքական, տնտեսական համակարգերի մեջ են շատերը փրկությունը փնտրում։ Ինչը տիրոջ կողմից մերժվում է, բայց Հիսուս չի անտեսում երբեք նյութական հացի կարիք անհրաժեշտությունը մարդու կյանքում։ Սա լավագույն ապացույցը նաև հացի բազմացումն է, որտեղ ամփոփված է մի կողմից այդ անհրաժեշտ հացը, որը անհրաժեշտ է մարդուն, բայց մյուս կողմից բացվում է նոր հորիզոն, կյանքի հացի հորիզոնը, որը արդեն լիարժեք կերպով արտահայտվում է վերջին ընթրիքի ժամանակ, երբ Հիսուս վերցնում է հացը, օրհնում է, կիսում տալիս է իր աշակերտներին, ասելով, սա է իմ մարմինը, որ բաշխվում է շատերի մեղքերի թողության և քավության համար։ Հացի բազմացման դրվագում Հովանու ավետարանի մեջ այս նյութական և հոգևոր հացի կապը ավելի լավ է բացատրվում։ Հիսուս ասում է. Մանանան կերան անապատում ձեր հայրերը, սակայն մեռան, այսինքն մանան ընդամենը կամ նյութական հացը ապահովում է ընդամենը մեր ժամանակավոր կյանք, մինչդեռ ժամանակավոր կյանքից ավելի և նյութական սնունդից ավելի մեզ համար կարևոր է հոգևոր սնունդը։ Եվ այստեղ այս լույսի ներքո լիարժեք հասկանալի է դառնում անապատում փորձության պահին Հիսուսի պատասխանը փորձույթի գայթակղությանը։ Մարդ ապրում է ոչ միայն հացով, այլ նաև Աստծո խոսքով։ Մեր սիրելի եպիսկոպոսներից Բագրատ Սրբազանը մի շատ պատկերավոր միտք է արտահայտել կապված հացի թեմային, բերելով սեղանների պատկերը։ Ասում յուրաքանչյուր քրիստոնյա իր կյանքում 3 սեղան ունի. Ճաշասեղան, որից սնվում ենք մեր նյութական գոյություն ունենալու, գրասեղան, որից սնուցում ենք մեր միտքը, և սուրբ սեղան, որից սնուցում ենք մեր հոգին։ Այս 3 սեղանների հավասարապես օգտագործումն է, որ ապահովում է մարդու ներդաշնակ կյանք։ Շատ հետաքրքիր մի պատմության միջից է արտահայտվում։ Հացի խնդրանքը նաև հոգևոր հացի խնդրանքն է, ինչպես մեր Տերն է ասում. Ես եմ կենաց հացը երկնքից իջած, որը արտահայտվում է 2 ձևով։ Նախ, Աստծո խոսքով։ Մեր եկեղեցու ծիսամատյաններից մեկը կոչվում է ճաշոց, որտեղից ամեն օր կարդացվում է այդ օրվա խորուրդը բացահայտող ավետարանը, Աստծո խոսքը։ Այսինքն, ճաշոց գրքում ամփոփված են բոլոր այն հատվածները, օրերի բաժանած, որով Աստված ամեն օր մեզ հետ խոսում և իր խոսքով կերագրում է։
Երկրորդը Սուրբ հաղորդությունն է։ Մեր տիրոջ մարմին եւ արյունը հացի եւ գինու տեսքով, որը սրբագործվում է Սուրբ պատարագի ընթացքում։ Որով մենք ոչ միայն հաղորդվում ենք տիրոջը, այլ նաև մեկս մյուսին։ Եվ կազմում ենք մեկ ամբողջականություն։ Հացի բաժնեկցության եւ մարդու աշխատանքի խտացումը լավագույնս արտահայտված է հենց Սուրբ հաղորդության մեջ։ Սուրբ հաղորդությունը ի վերջո գոհաբանություն է Աստծո։ Սուրբ պատարագի մեջ քահանան սկիհը մի թեթև վերև բարձրացնելով հետևյալ աղոթն է ասում բարձրաձայն. «Ըսկ հույսի քոյոց քեզ մատուցանենք»։ Քոնը, որ քեզնից մեզ է տրված, քեզ ենք վերադարձնում։ Բայց տեսեք, մենք չենք տալիս տիրոջը ծորենը, հացահատիկը, որը ինքն է շնորել մեզ բնության միջոցով, այլ հացն ենք մենք վեր բարձրացնում, որովհետև հացի մեջ կա նաև մեր ջանքը, մեր աշխատանքը։ Հացի խնդրանքով նաև մենք արտահայտում ենք մեր գիտակցությունը բաժնեկցության կարևորության սրա, որ մենք մեկ հացից, մեկ տիրոջից ենք սնվում։ Մեր հոգևոր կյանքի կենթանությունը ապահովելու համար։ Այս բաժնեկցությունը ինչու եմ ես այսքան շեշտադրում, որովհետև աշխարհում այսօր տիրապետող անթույլատրելի աստիճանի է հասած վատնումը մարդու կողմից, եւ հոգեոր հացի վատնումը, եւ նյութական հացի վատնումը։ Հոգեոր հացի վատնումը այն իմաստով, որ մենք մակերեսորեն ենք նայում Սուրբ հաղորդությանը, Աստծո խոսքին։ Հոգևոր հացի վատնումը, որ մենք պատրաստված չենք մոտենում Սուրբ հաղորդությանը եւ Աստծո խոսքը լսում ենք պարզապես որպես խոսք, երբեմն նաեւ արհամարելու, անտեսելու մեր դիրքորոշմամբ, մեր կեցվածքով։ Նյութական հացի վատնումը ավելի սարսափելի աստիճանի է հասնում։ Եվ գիտեք, միջնադարից մեզ եկած բավական լավ խրատներ կան եկեղեցու Սուրբ Հայերի կողմից։ Եթե մենք մեզ անհրաժեշտ սնունդը վերցնում ենք մեր սեղանից եւ մնացածը թափում ենք, ապա այդ մնացածը աղքատի հացն է, որ մենք լցնում ենք աղբի մեջ։ Եթե մենք հագնում ենք մեզ անհրաժեշտ հագուստը, սակայն մեր պահարանում ունենք հազարավոր հագուստներ, որոնք տարիներով մնում են այդպես, ապա մենք այդտեղ կապանքված ենք պահում աղքատի հագուստը, որը կծածկեր նրա մերկությունը, եւ այսպես շարունակ։ Հաղորդումը ամփոփենք Սուրբ Հովհան Ոսկեբերանի պատկերավոր խոսքով։ Հացի ամեն պատառ ինչ որ ձևով աշխարհի հացի ընդհանուր պատառից, որ պատկանում է բոլորին։